գլուխը։ Մամա։ Խոշոր ասել եկել դերը։ Խոշոր ա եկել։ Հո։ Մեկը խոշոր ա, մեկը փոքր ա։ Շատ խոշոր ա։ Հա, որովհետև հաստ ա։ Լավն ա, լա նայ ինչ սիրուն տես բանը, խմոր ա, սպասեք, սենց անեմ։ Հələ տեսեք, գլադկի։ Շատ խոշոր։ Կռնակն էլ ա, չէ՞, լավը։ Հա։ Ոչ բռնում ա, ոչ կծում ա։ Գնանք խաչապուրի խենանք։ Մամա, մամա, մամա։ Ցուրտ ա, հա։ Շատ ցուրտ ա։ Աս չի խմորը գալու։ Չէ, հա, լավ ա, դաժե բարակոտ է։ Ես սիրում եմ խնգալու խմորը։ Հա։ Հաստ է։ Ավելի շատ եմ սիրում, հա, անցնելը չի։ Չէ, կարող, ոչ հաստ ա, ոչ էլ բարակ ա, դու պիտի զգաս։ Ուղղակի մեծ է, էլի։ Էս ա։ Ուրիշ չունենք ֆորմա, է։ Իշտե սենց ենք արել։ Չէ, բայց մենք բանի ֆորմերն են մանր ա, չէ՞, եղնա։ Շատ մանր ա գալում։ Խաղալիք ա։ Այսինքն դամաշնի ա, տնական, տնականը արդեն պիտի մեծ լինի, ոչ թե խափուսիկ։ Հա, դե, խանութինը ուտելու բան չէ։ Խմորա մեջը մի պուճուր միս։ Միս։ Ափսոս էր այդ 200-300 ռուբլին տաս բերես։ Ես գիտե ինչ միս ա մեջը։ Տնական միսը թողած, թե չէ։ Խանութից էր տնես։ Ստեղ խանութներն էլ լիքը պիլմենիներ են դնում, առնում են երևի, ով որ ստեղ բան չի։ Է, հա, բա։ Առնում են, որ չառնի խանութը կեղնի, առնում են, այնպես չի, որ չեն առնում։ Ես գնամ, ուր անել նորվա գունդը։ Էս աստե դրեցի։ Տուր, խփեմ իրար։ Ասես, սենց անում։ Նստի էլի։ Հեսա։ Խմորը դռնում ա, տունը մարդ ա գալու։ Հա, թող Ես բացում եմ, չի լինում։ Չի եղնում, ես չեմ կարող սպասել։ Тем более գրդնագը ընկերան աշխատում ա։ Մի ձեր աջ ա գնում, մի ձեր ձախ ա գնում։ Էդ արդեն քեզնից։ Չէ, գրդնագը հոյակապ բացում ա։ Այսպես պստիկյաներ հեշտ կպասվեր։ Շատ նենց ա լինում։ Խաչապուրիներս նենց ա ուղղել։ Տակ ուտել։ Հա։ Հեսա չայը դնեմ, սիրուններս։ Աղջիկներս ջուրը արդեն եռում ա։ Այստեղ կարմիր պղպեղ ա, դարբն ու տերև ա, բուսայուղ ա, աղ ա։ Անջատվել ա։ Էսա եկա։ Հա, հա, ոչինչ։ Ուրեմն սա ավելի լավ։ Էսա կնայեմ, ոչինչ։ Ահա, սիրուններս արդեն պատրաստ են։ Մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Դիտում։ Ահա։ Գրեք տեսնեմ դուք ոնց եք պատրաստում։ Գնացեք նստեք, կերիկ ջան, բերում եմ։ Խմորն էլ ա համով գլադկի, նայեք։ Մի հատ ճաք ու ճրագ չկա։ Բարև ձեզ։ Ինչ ես ուտում։ Պիլմենի։ Բարի ախորժակ։ Ոնց ասել։ Իրան։ Համով ա, չէ՞։ Հələ Վերա, ոնց է։ Պատկերս, աղջի։ Պապան ուտի, չէ՞։ Քչա, քչա պապան ուտի։ Աղջիկներս մենք կերանք, վերջացրեցինք։ Ես մեկը դրել էի, որ սառի, Աննանց եմ տանում։ Ահա, հիմա սառցե խցիկը փակեմ ու գնանք գանք։ Աննանց տանն է, կոֆե կխմենք։ 4 հատ էլ խաչապուրի եմ վերցնում ու գնանք։ Աղջիկներս մազերս ներկում ենք, գույնաբացում ենք ինչով, բլոնդով, էստելով, հա՞։ Կոկա-կոլա։ Էստելով ենք ներկում, գույնաբացում բլոնդով, գույնաբացելու ենք, հետո ներկենք։ 6%-անոցն եմ վերցրել, որպեսզի մազերս չվառի։ Ինձ խորհուրդ ա տվել երեկից դասընկերուհու մայրիկը, ով աշխատում է խանութում, ասեց շատ լավն ա, հիմա կտեսնենք, ինչպես կօգնի, ինչպես մազերս կգույնաբացի։ Աղջիկներս երեկ եկավ ու այսպես ընթացքը չնկարահանեցի, նոր եմ սկսում մազերս նկարել, հիմա գնում ենք գույնաբացելու, արդեն ցույց տվեցի, Էստելի 6%-անոց բլոնդերն են։ Հիմա տեսնենք ինչպես է մազերը բացում, ինչ է անում ու արդյոք ներկը, իմ ուզած ներկը կստանամ, թե չէ։ Գնացինք լոգասենյակ։ Քանի որ մազերս արդեն կտրած ա, էլ չեմ կտրում։ Էրիկը գույնը տեսել ա, ասում ա, գալուբոյա եղնելու, ասում եմ, մամա, նի, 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 մամա, մի արա։ Մի ներկի քեզ սևս, ասում ա։ Բայց չգիտի, որ գալուբոյ չի։ Հիմա մատներով ենք քսելու, սանրով, պետք ա սանրվենք և անցնենք գործին։ Տեսնենք ինչպես ա այս գույնը դուրս գալիս։ Ոնց էսքան մազերս ինձ չի թվում, որ այդքանը կհերքի։ Ամեն դեպքում գնացինք։ Որքանը որ եղավ, եղավ։ Վայ մամա ջան, չէ, մազերս շատ երկար ա։ Հələ ստեն նայում եմ։ Հեսա կորմրում ենք։ Էրիկ, լայ լուսը վառի կյանք։ Մի փուդր։ Խի։ Պետք ա մանկապարտեզ է գնամ, Արսենին վերցնեմ, այսօր Գյորգին տարել ա, հələ որ նամակ չի եկել, մի խոսքով ամեն ինչ լավ ա։ Մի կողմը ներկեմ։ Բնականս պարզ ա, լավ կբացի, բայց ես առաջի անգամ եմ էս բլոնդով անում։ Չգիտեմ։ Նադյաս ասավ լավը կլինի, հələ տենանք։ Չեղավ կգնամ մի հատ էլ կարմրեմ, կգույնաբացեմ, նոր իմ ներկը կքսեմ, որ սիրով լինի։ Բա որ կարմիր եղնի, ոնց պետք ա դուրս գամ։ Մի կերպ։ Ես ասում եմ, ես պատասխանում։ Մի կերպ, Աննա ջան, ինչ պետք ա անես։ Դա-դա-դա-դամ։ Մենակ տղուս ռեակցիան տենայք։ Նե, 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 նե։ Գիտի կապույտ եմ դառնալ, մազերս կապույտ ա լինելու։ Ձեր աչքի առջև եմ անում, որ չասեք, Աննա ջան, էդ ինչով գույնը տենց մուգ մազերի բացեցի։ Լավ կներկեմ, հետո կսանրեմ։ Ինչու երկար չոր ա։ Ես գիտեի, որ իմ մազերը երկար ա ու տենց էլ հույսս դրի մի բլոնդի վրա։ Այն անգամ երկու հատ էինք վերցրել, նախքան նոր տարի փոշմանեցի, հետ դրի, չառա։ Այս երեկ սենց ոնց որ հաստատ էսպես ուզում եմ, գնացի ու վերցրեցի։ Մի քիչ սևից դուրս գանք։ տվամ։ Վայ, Էրիկ ջան։ Մեկ, դա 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 դա։ Հələ նայեք ինչ ա եղել։ Էլ շատ լավ բացել ա, սիրուններս, լա տեսեք գույնին նայեք։ Էսը բնական այս ձև չի մնալու, ինքը էս ծայրերը լավ ընտիր բացել ա։ Հիմա կասեմ ինչ եմ արել, ոնց եմ արել, տեսակ, ներկը շատ քիչ էր իմ էսքան մազերին։ Թողեցի, քսեցի, մոտավորապես 15-ից 20, 15 րոպե թողեցի, հետո եկա մի բուռ շամպուն վերցրեցի, մի հատ սենց էլի քսեցի ու էլի թողեցի 5 րոպե։ Հիմա, ինչպես տեսնում եք, բոլորը սիրուն գույնաբացել ա։ Ահա, տեսեք։ Այս բնական հատվածը շատ-շատ ա բացել, նայեք, իսկ ստեղ արդեն ինքը վերջ սևերս գնաց։ Հիմա պետք ա գնամ Արսենին բերեմ, քանի որ Գեորգին աշխատանքի ա տանը, չի, ես պետք ա գնամ բերեմ։ Արագ մազերս լվանում եմ, չեմ չորացնելու, մինչև գնամ գամ ինքը արդեն չոր կլինի, հաջորդ ներկը կքսենք, որպեսզի ստանանք իմ ուզած գույնը։ Դե ինչ, աղջիկներս լվանամ, քանի շատ չի սենց բացել, չնայած ավելի լավ, որ լավ բացում ա, որովհետև ներկը միանգամից այսպես կվերցնի։ Լվանամ ու անցնենք առաջ շուտ Էրիկս դասերը վերջացրեց գրավորները, ռուսերենը և մաթեմը, հիմա անգլերենն ա կարդում, իսկ ես մազերս արագ լվանամ, որովհետև 3:30 պետք ա գնամ երեխու հետևից։ Էս շամպունս ա։ Ահա աղջիկներս, լվացի մազերս, հիմա շուտ գնամ տղուս վերցնեմ գամ ու արդեն կներկենք։ Այսօր պետք ա ներկեմ, որովհետև ես սենց շեկ մազերով չեմ մնա։ Բավականին բացել ա գույնը, լավ էսպես ճիշտ ա, տեղեր կա, որ այդքան շատ չի բացել, բայց կոտրել ա այդ դեղնություն, բան, սևությունը։ Ահա, գնացի, շուտ գնամ գամ ու նորից կմիանամ ձեզ։ Նվեր ես ստացել։ Բասկետբոլ։ Դա։ Դե հանի, կուրտկետ հանի։ Նվերներդ վերցրել ես սաղ, թե չէ։ Դա։ Մտնամ, ինչ ես նվեր ստացել։ Ես իրա մեծ նկարնատանը ցույց կտամ։ Էս էլ ա քոնը։ Молодец։ Էլի կա։ Դու քանի օր չես եկել։ Քո նվերները տվել ա։ Ещё есть։ Где? Մեկը թող Միքայելին։ Մեկը Միքայելինն ա, մեկը Արսենինը։ Ահա, դե արի։ Ահա։ Ես շատ էի ուղարկել, որ իրան էլ տան։ Ոչ թե մնասաղ բոլոր երեխաներին ուղարկել է իրան, չէ, այլ բոլորին էլ դրել է, իրան էլ հետն է հաշվել, որ ինքն էլ նվեր ստանա։ Հա ջան։ Էդ մի հանի, մի հանի, բալես, մի հանի։ Ոնց անցավ սադիկը։ Լավ էր։ Լիքը նվերներ ա ստացել, տեսակ, տեսակ, տանը ցույց կտամ։ Խելոք դե մնա, այս տաքսին գալիս է։ Մեքենան գալիս է։ Թանկացել էր տաքսիները։ Այն ժամանակ 150 ռուբլի էր, հիմա էլ 170։ 200 ռուբլի տվել եմ, սպասում եմ, որ 50-ը հետ տա։ 20 ռուբլի ա հետ տալիս, ասում եմ, ինչի 20, ասում ա, արդեն 170 ա դառել։ Թանկացել ա ամեն ինչ, ժողովուրդ ջան, տաքսիներն է թանկացան։ Հիմա գազելները, ավտոբուսները բոլորը կթանկանան։ Տեսնենք, որ կողմից ա գալի մեքենան։ Ուտեմ քեզ։ Էս ա մամայի մազերի գույնը քո մազերի գույնից ա դառնում, գիտես։ Моя Հələ տենամ ինչ նվերներ ես ստացել։ Բացի, լայրիկ ջան։ Սիրուն, բացի։ Էս մի նվերը կարծեմ փետրվարի, չէ, հունվարի 23-ի համար ա, թե ծննդյան համար ա, չգիտեմ էլ, բայց գումար էինք հավաքում, փող եմ փոխանցել 300 ռուբլի։ Ինքը դաս, ա, էդ էլ ա նվեր։ Ա, ծննդյան նվեր ա, կարծեմ, ծնունդ ա եղել, նվեր են բերել։ Հա, նկարը տուր, բալես։ Էս խաղալիք չի, բալես, իրա մեջ, սպասի, էրիկ ջան, լը բացի, չոկոպայա, մեկ է մարմելադ, էլի, ռեզին կոնֆետներ։ Էս մեր տարած նվերներից ա։ Ես 24 հատ էի դրել, որ իրան է տան։ Սաղին չբաժանեն, ինքը մնա, էլի։ Այստեղ էլ էլի նույն բանն ա, սոկ, չոկոպայ ու չուպա-չուպս։ Ահա, սենց։ Հա։ Ան, իրեք հատ ա, մեկին մի հատ սոկ, ան, էրիկ ջան, էս է քեզ, բալես։ Այդ չուպա-չուպս կոմու։ Այդ չուպա-չուպսը էլի սաղի չկա, կտակ։ Մեկը քեզ, մեկ ջան։ Բացեմ, դու տատը բացի։ Էս էլ նվերն ա։ Էսա կբացենք, կտեսնենք ոնց պետք է խաղանի, կխաղա։ Դու քուրիկին կյանք։ Вот это сюрприз. Ահա, սիրուն ա, չճղեք։ Բայց երբ պտի գնանք, երբ պտի գնանք։ Հա, բալես։ Ահա, գնացինք։ Գործի ալա դուս չի եկել։ Զանգեցի, ձեռս փողը չէր հերիքը։ Վասիլա կարող ա մոդիկ եղնի, հետը գանք։ Էդ էլ չէ։ Դե ազի ջան, խմի, գնա շորերդ հանի։ Փոխվի, բալես։ Մոռացել ես կանոնադրությունը։ А это что? Պլիտկա ա։ Հələ նկարը տու, էրիկ ջան։ Մի հատ նկարն էլ տուր ցույց տամ։ Հենա, հետևը տա։ Էլ վերջին չէր այդ խաղալիքը։ Էսի բասկետբոլը։ Բացում ես, գնդակը գցում։ Мама, это твоя. Էս էլ մեր նկարն ա։ Մեր վասպիտատելը։ Իրանք էլ էլի վասպիտատել են։ Նկարը նկարն ա։ Իմ տղու առաջին նոր տարվա, որ մանկապարտեզ ա գնում, էդ նկարն ա։ Սպասեք, սպասի։ Ինչ Էլինա զարթներ գնացի։ Չէ, քնած էր։ Ես սկի սենյակ չեմ մտել։ Գնացել եմ, ընդեղից եմ շալվար հանե հագե գնացել։ Որտի՞ց։ Պահեստանոցից։ Ասել, Ասի մտնեմ, կարող ա վեր կենա, չմտա։ 170 ռուբլի։ Բա, 170 ռուբլի։ Երբ որ այսօր խոյանից կապեց։ Էլի 170 են վերցրել։ Չգիտեմ, ես Օրինակ։ Հələ մի հատ զանգի տես թանկացել ա, թանկա, թղթերը դրած է։ Ահա, Ասա ես դու ծաղկեմ։ ահա, սարքեք ու խելով խաղարեք։ Բաբա, ապա задание։ Задание սա կգնանք կանես, նոր կխաղաք, բալես։ Так, ստեղ աղջկեք ջան, քանի հատ սենց, այսինքն 1, 2, 3, 4, 4-ը երևի բալզամ ա, հա։ Առաջ անգամ եմ ես ներքից օգտվում, չգիտեմ, ստուդիո ֆիրման ա, հա ջան։ Տուր ես տնեմ։ Ահա, աղջկեք ջան, հələ եկեք ես էլ ներքեմ, վերջացնեմ մեզ ներքից։ Մամ, ընդ մի հատ մկրատ կա կտաս, որ խնդրեմ։ Էսի բալզամա, էս ինչա, для блеск волосы։ Ա, էսի, ահա, Էսի էսի բալզամը։ հատն ա, հա։ Տենանք, եթե լավն ա, մի հատ էլ։ Բալզամ է։ Էս է փայլ ա տալի, Սիրում էլի։ այդ գույնը։ Ծիածանագույն։ Սիրում է։ Շատ որ բացած չեղներ, լավ կեղներ։ Էս ալը տենանք Երկար ինչ գույն կեղներ։ չթողնեիր, վախ մեջքս։ Հə? Երկար չթողնեիր։ Դե էդ շատ մուգ էր է սևը։ Դրա համար երկար թողի։ Մեզ էլ լավ գունավոր կեղնի։ Երալներով։ Փայլում։ Տես, սիրում ալնի։ Կլնեմ ծիածանի։ Այսօր լենական սորվում էի։ Հա։ Իմ վարպետի սիրիկ տղա ուներ։ Ահա։ Մազերը ջենիկը ներկում էր գույնավոր։ Հա։ Տարբեր գույների։ Տարբեր գույներ։ Հա։ Տղեն մեզ տղեն Հարությունն անում էր ծիածանի գույն ա մաման ներկը։ Բա Էրիկը այսօր իմացել ա ներկը մենք ներկը տեսավ կապույտ, ասում է գալուբոյ տեղն է, ասում է մայք էլա, մամա ջնջի, շուշուտ լավ մասին, դու տենայր ինչ արավիցի։ Բանը, հետո երեխեք կային կատակում էին, մա ասում էին, երթանք բերենք յոթը գույն ներկը մազեց, լավ երեխեք է, Ստյոպան, Հարությունը, փոքր անունը մոռացել եմ։ Ամի կռնեն, չէ՞։ Վարպետը սերտում է, չէ, երեխեքը կռնեն։ Երեխեքը, դե դասատուները։ Մեր քանի տարի ինձնից մենձերներ, մենձը, չէ, չէ։ Հենց վարպետը սերտում էր, ինքը առանձին մեծ զալ էր, դեռ կարի բաններ արտեն էլ, աշակերտներ պահում։ Մենց սեղան էր։ Հենց ինձ երթում էր, տղեկը բերում էին, հապատում ամեն ինչը վրայից, թենիսի բան դնում էին, սկսում էին թենիս խաղալ։ Կարի տեղն ասկես որ սովորել, դրա համար ասում վարպետս, չէ՞։ Կարուձևի տեղը։ Կարուձև մասնավոր եմ սովորել։ Հետո 6 ամիս Սևոյան դիպլոմն էլ ունեմ։ Ես էլ եմ կարուձևի գնալ։ Ես մատուռ էի Մենք արել։ դասանում տենց էինք կարում։ Հա, ոտի մեքենա էր, բայց Ոտի մենք մատուռ մեքենա էր, էինք արել, մի հատ մատուռ։ սենց էինք անում, ինքը գնում էր, ու մենք կտասնում էինք։ Մատուռը հագցրել էինք վերել, մատուռով աշխատում է։ Մինչև առ այսօր ես քանի տարի, 50 տարի, 50 տարի։ Բալես, էս հիմա Ես պետք էլ դե կարի մեքենան շատ։ Հա, այս տարի 50 տարին էր, ես մեքենան օգտագործում եմ։ Մատուռն էլ առել դրել եմ, Հա։ Նա փչացած չկա։ Դա կարող է արդեն դեռաստեղը փչանալ։ Չեմ օգտագործում։ Ամեն Գնացինք։ էր տնուց քանդում, մաքրում, յուղում, թողնում Գնանք կարում։ այս ժանգագույնը վերացնենք։ Հա։ Идём։ Ուֆ։ Ուտեմ քեզ։ Ուտեմ քեզ։ Ուտեմ քեզ չկա։ Ուտեմ քեզ։ Ուտեմ քեզ։ Էլին այս մազերի հետ մեր իզը քսեիր։ Պոչերի։ Իրա մազերի գույնը սիրուն է։ Разноцветный։ Ուխ։ Ուխ։ Իմ մազերը շատ սև ա եղել։ Դե արի գնանք ներկենք գանք։ Աղջիկներս մազերս ներկեցի, հիմա քանի դեռ Գեորգին աշխատանքից չի եկել, հաց եմ սարքում, սունկ եմ տապակում, սոխով, ձվով, մի խոսքով ցույց կտամ։ Ինչպես եմ անում, հեշտ, արագ ու շատ համեղ։ Մի հատ լավ լվանում ենք, չեմ մաքրելու, այս սև հատվածները կհանեմ ու վերջ։ Ինքը մաքուր է։ Սունկը սևանալու հատկություն ունի, տապակելուց էլ ինքը սկսում է սևանալ։ Սունկը արագ կտրատեմ, երեխեքին համոզել եմ, ասում են արի այդ բասկետբոլով խաղանք, ասեցի 2 րոպե նստեք, մինչև շուշուտ սունկը բարակ-բարակ են կտրատում, պետք է տապակենք, ես չեմ եփում, հետո տապակում, ես միանգամից իր հյութով տապակում եմ, որ ինքը այսպես պյուրե չդառնա, հա, կարտոֆիլի նման բխկի։ Ջանա, էսա գալիս եմ, բալես, գնացեք ապերի հետ նստեք, գալիս եմ, գնացեք տատիկի մոտ։ Այսօր Արսեն անցած գրուպայում 3 ծնունդ ա եղել ու այսպես հավեսով սիրուն նշել են տրիկատաներով, տեսահոլովակը կտեղադրեմ, շատ կարճ է, այսպես կտեսնեք ինչ իրեն շնորհավորել երեխեքին, ինչ վերաբերմունք, ես ուղղակի ապշած եմ, շատ ուրախ եմ, որ իմ տղեն հենց այդ գրուպայում ա գտնվում, հենց իր վասպիտայցելը մեր Ելենա Վլադիմիրովնան ա, ու ես ծանոթ չեմ, բայց արդեն 2 ամիս ա գիտեմ, իմ միշտ ասում եմ, Աստված ջան, փառքդ շատ, որ համ տղայիս ուսուցչուհիներն են յուրահատուկ, համ պադգոտովկի, համ լոգոպեդի, համ էլ դպրոցի։ Իսկ հիմա արդեն Արսենինս շատ կարևոր ա երեխայի կյանքում այն ուսուցչուհին, այն վասպիտայցելներն, ով իսկապես մարդ տեսակով յուրահատուկ է, հա, ոչ թե այսպես գռեհիկ, բռի, սենց գոռալ, ճվալ, համ Էրիկիս պադգոտովկի ուսուցչուհին էլ շատ յուրահատուկ ա եղել Զինաիդա Արտոֆնան, Այստեղ Ելենա Իվանովնան, Անաստասիան, լոգոպեդին, իրանք շատ բարեհամբույր, շատ այսպես ակուրատնի ուսուցչուհիներ են։ Ու ասում եմ, Աստված ջան, փառքդ շատ, որ ու երեխու կյանքում ամենակարևորը, բնականաբար ամենաառաջին տեղում ծնողներն են, մայրը, հայրը, իսկ ուսումնական կյանքում ուսուցչուհիները։ Ուսուցչուհի վրայից պետք է ուսուցչուհու հոտ գա, վասպիտատելի վրայից նույնպես վասպիտատելի համ ու հոտ պետք է գա։ Այսքան ժամանակ Արսենս գնում է, դեռ մի անգամ չի բողոքվել, չի ասել իմ վրա խոսացել են, ճվացել են, գոռացել են, հակառակը լուսը բացվում է, ասում է, մամ, պետք է գնամ մանկապարտեզ, արդեն պատրաստվում է, որ տանից դուրս գա։ Շատ շնորհակալ եմ, փառք Աստծու, որ այսպես ու ասում եմ, Աստված ջան, այնպես լինի, որ ես արդեն Արսենս դասի չի գնում, մտածում եմ, թե ով պետք է լինի իր ուսուցչուհին։ Չգիտեմ, կհավատաք թե չէ, ես ամենաառաջինը մտածում եմ իրենց ուսուցչուհու մասին, թե ով ա լինելու Արսենին։ Էլի կինս արդեն չորրորդ դասարանը Ելենա Իվանովնան կլինի, որը շատ յուրահատուկ ուսուցչուհի է, իսկ Արսենինս մտածում եմ, թե ով պետք է լինի, ու ամեն օր ուղեղումս է, ով պետք է լինի, գոնե ուսուցչուհին լավը լինի, երեխես սիրի, ընդունի ու սովորի։ Եթե ուսուցչուհուն ընդունում, սիրում ես, դասերն էլ ավտոմատ կատարում ես։ Ճիշտ է, ես եղել ա ուսուցչուհի, որ շատ եմ սիրել, բայց իր առարկան չեմ սիրել, բայց իր պատճառով սովորել եմ։ Այդ մի ուրիշ բան է։ Այսպես ենք կտրում։ Ցույց տվեցի, թե չէ։ Սովորական երկու մասի ենք բաժանում ու կտրատում։ Հա ջան։ Դուք ինչ եք եփել այսօր, աղջիկներ ջան, հորը գրեք տեսնեմ։ Հապես եփել ու դեռ ծրագն այնք է, չէ՞։ Հատկապես կանայք։ Չգիտեն ինչ եփեն։ Մեկը մենք։ Սոխ ինչքան անհրաժեշտ է, փոքր կկտրատեմ։ Ներկը շատ մնաց մազերից, կես ժամ պետք է մնա, ես երկար եմ պահում։ Անենց էլ ուժեղ ներկ էր, կամ գույնը բացելուց հետո պետք է տենց շուտ չներկեի։ Սոխը կարմրացրինք, սիրուններս, հիմա տեղափոխում ենք սունկը։ Այստեղ կարմիր պերեց, ոչինչ չենք ավելացնում, որովհետև ձու ենք լցնելու։ Ահա, սենց սիրուն։ Մի րոպե, մի րոպե, ամա։ Աղջիկներս, քանի որ սունկը ինքը միանգամից փոքրացավ ու ոչ մի այսպես շուտ չկար, մի փոքր ջուր եմ ավելացրել, որ ինքը լավ եփվի։ Ջուրը հենց արդեն տեսնում եմ քամվում է, նոր արդեն կավելացնեմ ձուն։ Հա ջան, եկա, բալես, մի րոպե, եկա։ Մի հատ փակեմ լավ եփի։ Մամա, Ջան։ Так։ Մորոզիլնիկից մաղադանոց վերցնեմ։ Պամոշնիկս եկավ, հասավ։ Ահա, հա, եթե ինքը արդեն պատրաստ է, եկեք վայելելու։